Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հովհաննիսյան, տպավորություն է, թե դուք ինչ-որ բան բարեփոխում եք, ասած անում եք, հետո եք գնահատում ռիսկերը եւ վերլուծում իրավիճակը, քան մինչեւ այդ, այսինքն պետք է վերլուծել, հետո որ բարեփոխում անել։ Հիմա այն ինչ կատարվում է Երևանի փողոցներում, մասնավորապես նաեւ քաղաքապետարանի մոտ հաճելի է։ Բայց ինչ է այդպիսի տպավորություն։ Նախկինում օրինակավոր գործ։ Փողոցում քայլեք կամ մեքենան այդ հատվածով քշեք, կտեսնեք, կիմանաք։ Ես լավ, շատ լավ։ Ես ճիշտ ասած մեքենա չեմ վարում, չունեմ սեփական մեքենա։ Ծառայական մեքենա ունեմ, բայց մինչև դա էլ, մինչև ծառայական մեքենա նույնպես սեփական մեքենա չեմ ունեցել, այսինքն ինքս մեքենա չեմ վարում։ Իսկ որ ծառայական մեքենայով մնում եք խցանումների մեջ, ընկնում եք փոսը, այդ թվում վեոլաջերի թողած փոսերը, ում եք ինչ բառերով հիշում, այս վերևների ինչ եք ասում։ Այդ հարցը արխր ինձ հա մի քանի անգամ տվել եք պատասխանել եմ, էլի պատասխանել։ Խնդիրը չի լուծվում։ Ով է այս փոփոխության հեղինակը։ Շատ լավ։ Ով է։ Եկեք մի քիչ ավելի իրար հարգելով, հա, որտեղ չեն կարած տեղը մի թեք կոմենտոստի։ Հիմա դուք տրանսպորտի մասով բարեփոխումներ եք անում, բայց ամեն ձեր նոր բարեփոխում մի նոր խնդիր է առաջացնում։ Բարեփոխման տրամաբանությունն այն է, որ պետք է տեսեք, բաժան, արդեն իմ փոխարեն հարցը հնչեցրեցիք, իմ փոխարեն արդեն պատասխանեցիք, ես ինչ պիտի ասեմ։ Հիմա եթե թողեք, եթե թույլ կտաք, եկեք հարցին պատասխանենք։ Հիմա հարցրեցիք, ճիշտ ասած հարցը սկսեցիք, որ դուք բարեփոխումներ։ Ես ուզում հասկանամ ինչից է այդ տպավորությունը ստեղծվել, օրինակ տրանսպորտի ոլորտի հետ կապված կամ այլ ոչ, չգիտեմ, որ բարեփոխումներն են նման տպավորություն թողնել։ Եթե խոսքը գնում է միայն լոկալ այս երթևեկության փոփոխության մասին, ապա հետևյալի մասին է, որ այս բարեփոխումները միտված են, իսկ կա մի հատ մեծ ծրագիր, որը միտված է հասարակական տրանսպորտին արտոնյալ ավելի երթևեկության մասնակից սարքելու հետ կապված, այսինքն մեր հանրային տրանսպորտը պետք է արտոնյալ երթևեկի Երևան քաղաքով, եւ սա նշանակում է, որ երթևեկության կանոնների, գործող կանոնների, այսինքն գործող երթևեկությունները փոփոխության են ենթարկվելու եւ ինչը նպաստել է, որպեսզի մեր հասարակական տրանսպորտը ավելի արագ կարողանա A կետից B կետը հասնել։ Ներողություն, ներշտեղի գծի մասին չէ։ Ես հասկանում եմ դուք լոկալ։ Հիմա ներողություն։ Սարքեցիք, հետո ջնջեցիք, որտեղ փոշմանեցիք։ Սա նշանակում է։ Իդեպ ձեզ մի բան էլ ասեմ, որ այս բարեփոխումները մենք անում ենք Շորջան, լավ, ուրեմն ես չեմ։ Լավ, չէ, պարոն Ավետիսյան, լավ։